Սպանձելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորեկներին համապատասխան, ապահովելով իրավունքի կիրառությունը և բարձր պայելով դատական իշխանության տեղինակությունը։ Պարոն Քրխեսարյան, շնորհավորում ենք ձեզ պաշտոնի նշանակման կապակցությամբ, իսկապես այն ինչ որ գրված է շատ պատասխանատու ունենք, որ ձեր կայացած որոշումները միշտ կլինեն արդար և նաև չեք մոռանա, որ այդ որոշումները միշտ կայացում են հանուն Հայաստանի Հանրապետության։ Ձեզ հաջողություններ, մարդու։